Քաղաքացիական հասարակության ինստիտուտ հասարակական կազմակերպության նախագահ Արման Դանիելյանը օրեր առաջ հայտարարել էր, որ ոստիկանության կարգապահական հանձնաժողովի կազմից դուրս գալու մտադրություն ունի։ Պատճառաբանել էիք, որ այդ մարմնի գոյությունը ձևական բնույթ է կրում և չի ծառայում իր նպատակին։ Այս հարցերին առնչվող մեկնաբանություններ կլսենք նաև ոստիկանության ներկայացուցիչից, ասեմ, որ այսօրվա մեր ասուլիսին մասնակցում է Քաղաքացիական հասարակության ինստիտուտ հասարակական կազմակերպության նախագահ Արման Դանիելյանը, ոստիկանության իրավաբանական վարչության պետ Մերուժան Հակոբյանը։ Ես նախ կուզեի լսենք Արման Դանիելյանին, ինչ խնդիր կար, այդ հանձնաժողովը ստեղծվել էր, եթե չեմ սխալվում, անցյալ տարի, և դուք ներգրավել էիք հանձնաժողովի կազմում այս տարվա մայիսից, այս մի քանի ամսվա ընթացքում ինչ խնդիր ծագեց, արդյոք չգիտեիք, թե ինչ սկզբունքով է աշխատելու հանձնաժողովը, ինչ սկզբունքով են հրավիրվելու նիստերը, այսինքն ինչ առակնկալ եղավ, որ դուք որոշեցիք դուրս գալ հանձնաժողովի կազմից։ Պաստորեն, այս ամիսների ընթացքում որևէ նիստ հանձնաժողովը չէր գումարել, միայն իմ դիմումից հետո մի նիստ գումարվեց, որի ընթացքում ևս որևէ հանձնաժողովի գործառույթներից բխող հարց չլսվեց, այսինքն որևէ ծառայողական քննության արդյունքներ չքննարկվեցին այդ նիստի ժամանակ, դա բացատրվում է նրանով, որ որևէ ծառայողական քննություն, որ կապված է հանձնաժողովի գործառույթներության հետ, չի իրականացվել։ Այստեղից հարցը ծագում է, հանձնաժողովը ինչի համար է անհրաժեշտ։ Դա մենք մի քիչ տարեընթերցումներ էլ ունենք օրենսդրության վերաբերյալ, որովհետև այնտեղ գրված է, որ կոպիտ կարգապահական խախտումների հետ կապված իրականացված քննությունների արդյունքները լսվում են կարգապահական հանձնաժողովում։ Մենք դա հասկանում ենք, որ անկախ դրա արդյունքներից, եթե գործը սկսվել է որպես կոպիտ կարգապահական խախտում, մենք պետք է տեսնենք, եթե նույնիսկ որոշվել է, որ ոստիկանությունը կարգապահական խախտում չի արել, մենք պետք է լսենք, հասկանանք և այստեղ ենք տեսնում հասարակական վերահսկողությունը, արդյոք ճիշտ է իրականացվել ծառայողական քննությունը։ Մեզ բացատրեցին, որ ոստիկանությունը դա մի քիչ այլ կերպ է հասկանում, որ միայն այն դեպքերում, երբ որ ոստիկանությունը գա եզրակացության, որ տեղի է ունեցել կոպիտ կարգապահական խախտում, նոր կներկայացվի հանձնաժողովին և հանձնաժողովը, չգիտեմ ինչ պիտի որոշի, երևի թե որոշի ինչ պատիժ պիտի կիրառվի ոստիկանի հանդեպ, կամ էլ որոշի, որ նա մեղավոր չէր իզուրեն, հա, այդ գործը այդպիսի արդյունքներ ստացել։ Այս պարագայում հաշվի առնելով, որ որևէ այդպիսի գործ չկա, ակնհայտ է, որ հանձնաժողովի գործունեությունը արդարացված չէ, ընդհանրապես որ ձևական բնույթ է կրում, և պետք է գուցե ես փորձեցի միակ ժողովի ընթացքում ներկայացնել մեր մոտեցումները, որ գուցե բոլոր գործերով, որոնք որ կապված են կարգապահական խախտումների հետ, կոպիտ կարգապահական խախտումների հետ, հասարակական կարգը պահպանող ոստիկանների անցնեն հանձնաժողով, դա չստացվեց և պաստորեն ստացվեց, որ հանձնաժողովը այլևս շարունակելու է աշխատել նույն ձևով, այսինքն չաշխատել։ Պարոն Հակոբյան, հիմա լսենք ձեզ, այս հանձնաժողովը ի սկզբանե դառնալ վերահսկողության երաշխիքը, այսինքն հանրության վերահսկողության երաշխիքը, և այո, իհարկե, եթե կային կարգապահական ինչ-որ խախտումներ ոստիկանության ծառայեցիների կողմից, այդ հանձնաժողովում պետք է լսեր, իսկ ենթադրենք, եթե չկա, այսինքն հանրությունը ինչպես պետք է վերահսկողություն իրականացնի, խնդրեմ ձեր մեկնաբանությունները։ Ներեցեք, խնդրեմ։ Նախ շնորհակալություն եմ այդտում հրավերի համար։ Մի փոքր ակնարկարկնեմ հանձնաժողովի ստեղծմանը և գործունեությանը։ Դեռևս 2011 թվականին Եվրոպական խորհրդի խորհրդանական վերահսկողությունը անդրադարձել էր այս հարցին,
եւ Հայաստանի Հանրապետությունը որոշեց, որ գնալ այս ճանապարհով եւ ստեղծել կարգապահական հանձնաժողով, որը աշխարհի շատ քիչ երկրներում է այսօր գործում, եվրոպական ընդհանրը մի քանի երկրներում։ Հանձնաժողովը ստեղծվում է ռոտացիոն կարգով, այսինքն ամեն տարի թարմացվում է եւ նախորդ տարվա այն հասարակական կազմակերպությունները, որոնք ընդգրկված են եղել, հաջորդ տարի իրավունք չունեն, նոր 1 տարի հետո նոր կարող են ընդգրկվել։ Ինչպես իրավացիորեն նշեց պարոն Դանիելյանը, կարգապահական հանձնաժողովի հիմնական գործառույթը հավաքների ժամանակ ոստիկանի ծառայությունում ընդգրկված ոստիկանի կողմից թույլ տված կարգապահական կոպիտ խախտումներն են։ Տարամեկնաբանման խնդիր այդքան էլ չկա, մենք հանձնաժողովի նիստին արդեն քննարկեցինք այն ժամանակ, որ կարգապահական կոպիտ խախտումների բոլոր դեպքերը պիտի քննարկվի, ուղղակի մի խնդիր կա, որ պարոն Դանիելյանը անընդհատ շեշտում է, որ պետք է անպայման անկախ հետևը, այսինքն անկախ ծառայական քննության արդյունքներից լինի քննության առարկա։ Պարոն Դանիելյան, բազմիցս բացատրեցինք, հիմա եւս մեկական փորձեմ բացատրել, որ կարգապահական կանոնագրքով ծառայական քննություն նշանակում է ոչ թե կարգապահական կոպիտ խախտում կատարելու համար, այլ հստակ օրենքով տրված են այն բոլոր դեպքերը, երբ է ծառայական քննություն նշանակվում։ Ծառայական քննություն չի նշանակում կարգապահական կոպիտ խախտում կատարելու համար, ծառայական քննություն նշանակում է որևէ դեպքի արդիվ, եւ ծառայական քննության ընթացքում է իհայտ գալիս վերջի վերջո, այսինքն որակում տրվում, դա կարգապահական կոպիտ խախտում է թե ոչ։ Իսկ զբանետալը ամենա մեղ տարբերակը կլինի ամեղության կանխավարկածի խախտում, որը եւ սահմանադրությամբ եւ հենց կարգապահական կանոնագրքով հստակ սահմանված է։ Մենք ի սկզբանե չենք կարող որակում տալ, հետո նոր ծառայական քննություն անել, հենց իմաստը ծառայական քննության որակում տալն է ոստիկանության աշխատակցի արարքին։ Կապված նիստերի հետ, այսինքն հավաքների ժամանակ կարգապահական կոպիտ խախտումների հետ կապված, հավաքների ժամանակ գրեթե բոլոր դեպքերում հատուկ քննջական ծառայությունում հարուցված են եղել քրեական գործեր, եւ որպես կանոն վերջնական պատասխանը տրվել է հատուկ քննջական ծառայության կողմից։ Վերջի անգամ, երբ որ պարոն Դանիելյանը մեզ դիմել է, կապված եղել հարցը Սարյան փողոցում էլեկտրոնային էներգիայի թանկացման դեպքերի հետ կապված հավաքի, որի հետ կապված, որի կապակցությամբ Երևան քաղաքի վարչության շտաբում կատարվում էր ծառայական քննություն, սակայն հատուկ քննչական ծառայությունում հարուցվեց քրեական գործ այդ կապակցությամբ, եւ գործող օրենսդրության համապատասխան մենք պարտավոր էինք կասեցնել ծառայական քննության ընթացքը։ Այս պահին դեռևս ընթանում է նախաքննություն, եւ այդ ծառայական քննությունը վերսկսման հիմք մենք չունենք։ Կսպասենք ավարտվի հատուկ քննչական ծառայությունում նախաքննություն, եւ ըստ այդ կորոշենք ինչ անենք։ Խնդրեմ, պարոն Դանիելյան, ձեր գնահատականն ու մեկնաբանությունները։ Նախ իհարկե չեմ համաձայնի, որ այստեղ սահմանադրական իրավունքի մասին է խոսքը գնում, անմեղության կանխավարկածը, որտեղ քրեական գործերը հարուցվում են հենց կոնկրետ մեղադրանքով, այստեղ չեմ տեսնում, որ կա որևէ անմեղության կանխավարկածի խնդիր, բայց չշեղվենք թեմայից, հա։ Բացի այդ գործից իրականը, որ դուք ասացիք, հատու որ գտնում է հատու քննչական ծառայության քննության տակ, մենք ունենք բազմաթիվ գործեր, որտեղ վարչական դատարանը կայացրել է որոշումներ, որ ոստիկանությունը խախտել է մարդկանց սահմանադրական իրավունքները, եւ սահմանադրական իրավունքներ խախտելը համարվում է կոպիտ կարգապահական խախտում ոստիկանի համար։ Որևէ այդ գործերից որևէ մեկով ծառայողական քննություն չի իրականացվել, եւ այն միակ ժողովի ժամանակ, որ հանձնաժողովում տեղի ունեցա, ես մեզ նույնիսկ չխոստացան, որպես այդպիսի կարգապահական վարույթ կհարուցվի։ Ընդամենը 2 օր առաջ է տեղ ունեցել նիստը, երբ որ դուք ցույց տվեցիք, մենք չէինք կարող ուղղակի քաջը տեղեկ չլինել դատարանի վճիռներին կապված ձեր ասած 4 դեպքերի հետ։ Այո, այդ դրանք մենք պետք է սպասենք, մինչև դատավճիռներն ուժ մտնեն ուժի մեջ, եւ ես 2 օր առաջ հայտնեցի, որ դրանք այս պահին ուսումնասիրում են Երևան քաղաքի վարչությունում, եւ համապատասխան գնահատական կտրվի, որի մասին դուք տեղեկացվեք։ Բացի դրանից, պարոն Դանիելյան, ձեզ մենք բազմիցս խնդրեցինք նիստի ժամանակ, եւ որոշակի հարցարդուներ արեցինք։ Մենք հարցրեցինք ձեզ, արդյոք դուք երբևիցե որևէ երկրի փորձ ուսումնասիրել եք կարգապահական հանձնաժողովը, դուք տվեցիք բացասական պատասխան։ Մենք ձեզ հարցրեցինք, արդյոք երբևէ դուք ոստիկանության հետ փորձել եք համագործակցել, երբևէ որևէ տեղեկատվություն ստանալու համար կապված ծառայական քննությունների հետ, դուք երբևէ մեզ դիմել եք, դուք տվեցիք բացասական պատասխան։ Դուք որևէ կերպ չեք ուսումնասիրել այս ոլորտը, ու միանգամից ներկայացրել եք համապատասխան դիմումը ավելի շատ անդրադառնան ոչ թե
հետևանքին, այլ բովանդակությանը, որ չի աշխատում, հանձնաժողովը ոչ մի գործ չի անում։ Ես ձեզ հստակ բացատրեցի, որ արդեն հարթու քննչական ծառայության կողմից իրավական գնահատական տրվում են հավաքների ժամանակ այդ գործերին, և դրանից հետո մենք իրավասություն այլևս չենք ունենում որևէ գործողություն կատարելու։ Իսկ ամեղության կախավարկածի հետ կապված, որ դուք ասում եք, քրեական գործը մեղադրանքով չի առաջադրվում, այս քրեական գործի ավարտվին է մեղադրանք առաջադրվում կոնկրետ անձին, իսկ սկզբանե քրեական գործը հարուցվում է դեպքի արդիվ։ Ինչ վերաբերում է միջազգային փորձի նապատկան տարբեր մոդելներ, և մոդելներից մեկը, ընդ որում մեր մոդելի մի քիչ խառը տարբերակով է այդ մոդելը ընտրված, մոդելներից մեկը անկախ հանձնաժողովներն են, որոնք որ քննում են ծառայական քննության արդյունքները, մեր մոտ այդքան էլ անկախ չի, որովհետև ոստիկանությունը ևս մասնակցում է, ոնց որ պարիցետային ինչ-որ սկզբունքով են, ինչ-որ խառը մոդելը մեր մոտ ընտրված, ներքինի ու արտաքին մարմինների խառնուրդը, և այդ կառույցները իսկապես քննում են արդյունքները անկախ ոստիկանության կողմից ընտրված գնահատականից, բայց ես ուղղակի ուզում եի հասկանալ, ինչու՞մն է խնդիրը, որ ոստիկանությունը զերծ է մնում այն գործերը, որ նրանք քննել են, համոզված են, որ շատ լավ են քննել, ստացվել է, որ ոստիկանությունը որևէ խախտում չի կատարել, ի՞նչն է խնդիրը, որ նրանք չեն ուզում ներկայացնել հանձնաժողովի քննությանը, և ինչու չեն ուզում, որ հասարակությունը ևս համոզի, որ ծառայողական քննությունը նորմալ է իրականացվում։ Արման Հակոբյան, հանձնաժողովի և ընդհանրապես գերատեսչություններում գործող հանձնաժողովների առաջնահերթ խնդիրներից մեկը նաև պետք է լինի թափանցիկ գործելաոճը, այս դեպքում փաստորեն կարծես թե չի պահպանվել, խնդրեմ պատասխանեք, ի՞նչն է պատճառը։ Հավանաբար կրկնվեմ, ես ձեզ մեկնաբանեցի գործող օրենսդրությունը, քանի որ հանձնաժողովի բուն գործառույթը կարգապահական կոպիտ խախտումն է հավաքի ժամանակ ոստիկանության ծառայողի կողմից թույլ տրված։ Ծառայական քննությունը, կրկնում եմ, չի նշանակվում կարգապահական կոպիտ խախտման համար, այլ նշանակվում է դեպքի կապակցությամբ, հստակ օրենսդրությամբ տված են դեպքեր, ազգային ժողովի պատգամավորի, մարդու իրավունքների պաշտպանի, լրատվամիջոցների և այլ դիմումների հիման վրա նշանակվում է ծառայական քննություն, և ի սկզբանե դա որակել կարգապահական կոպիտ խախտում, դա արդեն ամեղության կանխավարվածի սկզբունքի խախտում է։ Կոպիտ խախտում պետք է որակվի ծառայական քննության արդյունքում, և այն ծառայական քննությունները, որոնցով որ կարգապահական պատասխանատվության չեն ենթարկվում արդյունք որպես ոստիկանության ծառողը, հետևաբար դուրս է մնում շրջանակից։ Պարոն Դանիելյանը հենց դա է ասում, որ եթե պարոն Դանիելյանն ուզում է ավելի լավ աշխատել հանձնաժողովի ինչ-որ կարգավորներ, ճիշտ կլինի, որ պարոն Դանիելյանը հանդես գար կառուցողական, այսինքն կոնկրետ առաջարկներով ուսումնասիրելով, ոնց հասկացա, արդեն պարոն Դանիելյանը երկրորդ ընթացքում արդեն ուսումնասիրել է միջազգային փորձը, ճիշտ կլինի այդ ուսումնասիրության արդյունքում առաջարկներ ներկայացրել, մենք քննարկեինք։ Շնորհակալություն, ներեցեք, եթե փորձենք դիմել լրագրողներին, եթե լրագրողները հարցեր ունեն, սրահում նստած, եթե, խնդրեմ։ Շնորհակալություն, Մերի Ալեքսանյան, Մարդու իրավունքները, Հայաստանում կայք։ Դուք նշեցիք, որ նշված 4 դեպքերով վարչական դատարանի վճռի ուժի մեջ մտնելուն եք սպասում։ Եթե կա կոնկրետ դեպք հավաքի ժամանակ անձի նկատմամբ ոստիկանը բռնություն է կիրառել և նա դիմում է ոստիկանություն, արդյոք ոստիկանությունը պարտավոր չէ սկսել քննություն կարգապահական վարույթ հարուցել տվյալ ոստիկանի դեմ գործը քննելու համար, պարզելու հանգամանքները։ Ինչպես է կարգը, դիմում եք վարչական դատարան է որոշում կայացնում, կոնկրետ քաղաքացի կամ կազմակերպություն ականատես է եղել դեպքի և դիմում է ոստիկանությանը հավաքների ժամանակ կոնկրետ անձին կամ անձանց նկատմամբ բռնություն կիրառելու դեպքի արդիվ, ինչ գործողություններ է կիրառում ոստիկանությունը։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ ձեզ, նախ այդ կոնկրետ 4 դեպքերի հետ կապված վարչական դատարանի, սա ոչ թե ինչ-որ կողմերը դիմել են վարչական դատարան, այլ հավաքների ժամանակ ոստիկանի օրինական պահանջները չկատարելու համար նրանք բերվել են բաժիններ, կոնկրետ այդ 4 դեպքերի մասին է խոսքը։ Վարչական իրավխախտումը վերաբերել օրենսգրքի 182 հոդվածով սահմանված զանցանք կատարելու համար, սակայն հետո հակնդեմ հայցով վերջիններիս իրավապահ ներկայացուցիչները կամ փաստաբանները հակնդեմ հայցով նորից դիմել են վարչական դատարան, և դատարանը ոստիկանության կոնկրետ 4 դեպքերի հետ կապված 4 դեպքն էլ վերաբերվում է նախորդ տարի ամռանը քաղաքապետարանի դիման մոտ, նախորդ տարի, այս տարի չի կարող լինել, նախորդ տարի ամռանը քաղաքապետարանի 13 թվականի հարևանությամբ դեպքերի հետ կապված, որ իհարկե
Եվ այդ առումով այդ կոնկրետ մնացած մասերով բոլորով մենք ոստիկանությանը այսպես ասած ժողովրդին զով ասած կրել է գործերը, բայց այդ 4 դեպքում դատարանն ամենայնիվ գտել է, որ ճանաչել է ոստիկանության ծառայողների գործողությունները ոչ իրավաչափ։ Դրանք արդեն ուժի մեջ մտել են, ես չասացի ուժի մեջ, ասացի մենք սպասում ենք ուժի մեջ մտնել, որտեղ մեկ ամսյա ժամկետ էր, մենք անմիջապես արձագանքելու իրավունք չունենք։ Դրանից հետո վերցվել է քննության, ծառայական քննության նշանակված չի այս պահին, բայց ուսումնասիրության կատարում, իհարկե դրանից հետո կարող է լինել նաև ծառայական քննություն։ Կապված ձեր հարցի հետ, իհարկե ոստիկանությունը պարտավոր է յուրաքանչյուր դեպքով կատարել ուսումնասիրություն կամ նշանակել ծառայական քննություն։ Կապված դեպքի դեպքից, եթե շատ մեծ, չգիտեմ ոնց ասեմ, արդեն սկզբանե որակվում է, կարող է կատարվել ուսումնասիրություն և եզրակացությամբ դա անդրադառնանք մենք այդ հարցին, բայց եթե ի սկզբանե առկա են բազմաթիվ ապացույցներ, միանգամից նշանակվում է ծառայական քննություն, հնարավոր է նույնիսկ որ նյութեր նախապատրաստվեն, կամ ունենք նաև բազմաթիվ նման դեպքեր և ուղարկեն հատուկ քննչական ծառայություն, եթե տեսնում ենք մենք հանցագործության հատկանիշներ արդեն, մենք իհարկե պարտավոր ենք և այդպես էլ անում ենք, եթե դուք ցանկություն ունենակ, կներեք, գրավոր մեզ դիմելու դեպքում մենք կարող ենք ձեզ մանրակրկիտ վիճակագրական տվյալներ էլ ներկայացնել։ Խնդրեմ, պարոն Դանիելյան, ճշտող հարց էլի, վարչական դատարանի որոշումը դա դեռ բավարար ապացույց չի, որ դուք հիմա ստիպված ուսումնասիրություն եք կատարում, որ որոշեք, սկսում եք ծառայական քննություն, թե ոչ, որ դուք նշեցիք, որ կարող եք, եթե կան բավարար ապացույցներ, միանգամից սկսել պատասխանը։ Վարչական դատարանը պատասխանատվության ոստիկանության ծառայողին չի ենթարկել, այո, ես պարտավոր եմ ծառայական քննություն կատարել դրանից հետո, վարչական դատարան ընդամենը ճանաչել է ոչ իրավաչափ, ես ոչ իրավաչափությունը պետք է այս պահին աստիճանը գնահատեմ և համապատասխան կարգապահական պատասխանատվության ենթարկեմ, դատարանը չի անդրադարձել պատասխանատվության, ես պիտի անդրադառնամ, որպեսի անդրադառնամ, համապատասխան հիմք պետք է ստեղծեմ իմ համար, սա ընթացակարգային հարց ընդամենը։ Գիտեք, ես ուշադիր կարտացել եմ, որ դատարանը որոշել է, որ ոստիկանությունը խախտել է մի շարք սահմանադրական իրավունքներ, հավաքների ազատություն, խոսքի ազատություն և այլն, սրանք կոպիտ կարգապահական խախտումներ են ոստիկանի համար, չգիտեմ, էլ ինչ է ձեզ անհրաժեշտ, որպեսզի դուք սկսեք այդ ծառայական քննությունը։ Թույլ տվեք ընդհատել այս երկխոսությունը, և որից ես նաև մի եզրակացության հանգեցի, պարոն Դանիելյան, որ դուք շտապել եք երևի թե դուրս գալ հանձնաժողովի կազմից, որովհետև փաստորեն այս երկխոսությունը վկայում է, որ կա խնդիր, եթե դուք դուրս գաք և ձեզ նման մյուս 4 հասարակական կազմակերպություններն էլ դուրս գան, ապա չի լինի վերահսկողություն։ Փաստորեն անհրաժեշտ է ձեր մասնակցությունը այդ հանձնաժողովի աշխատանքներին, պարտադրեք, առաջարկություններ ներկայացրեք, որպեսզի ոստիկանությունը ավելի զգոն լինի և չկատարի այդ խախտումները, չեք կարծում, որ պետք է շարունակել հանձնաժողովի կազմում մնալ և հետևել, թե ինչ ձևով է, ինչ սկզբունքներով է աշխատում ոստիկանությունը։ Այստեղ երկու պատասխանն եմ, մեկը, եթե ես դիմումը չգրեի, այդ միակ նիստն էլ չէր գումարվի կարգապահական հանձնաժողովի, որովհետև կարգապահական հանձնաժողովը ոչ օրակարգ ուներ, ոչ էլ հարցեր ուներ դրված, միակ հարցն էր հավաքվել, հասկանալ, ես մարդ ինչի ուզում դուրս գան, այնպես անել դուրս չգա։ Հիմա ենթադրում եմ, մյուս հարցը իմ կարծիքով այս կանոնադրությամբ, այս ընթերցմամբ, որ ոստիկանությունը ունի այդ կանոնադրության վերաբերյալ, հանձնաժողովը չի աշխատելու և 1.5 տարվա 2 տարվա համարյա փորձն ցույց է տալիս, որ այն չի աշխատում, պետք է փոխել կանոնակարգը և այնտեղ հստակեցումներ անել, որպեսզի հասկանան բոլորը, թե հանձնաժողովը ինչով է զբաղվում և վերջապես հանձնաժողովը սկսի զբաղվել ինչ-որ բանով։ Այդ վերաբերյալ խոսակցություններ եղան մեր իմ գործընկերներից մեկը առաջարկեց, որպեսզի գուցե հանձնաժողովը մշակի ինչ-որ փոփոխություններ և ներկայացնի կառավարություն խնդրի, որ այդ հստակեցումները արվեն, ոստիկանությունը չհամաձայնվեց, ասեց, որ դա հանձնաժողովի գործառույթների մեջ չի մտնում, գնացեք դուք որպես անհատանձիկ այդ փոփոխությունները արեք, դա ես հիմա դուրս եկա որպես անհատանձ կառաջարկեմ այդ փոփոխությունները, երբ որ կփոփոխվի կանոնադրությունը, երբ որ հնարավոր լինի այնտեղ աշխատել, նորից կդիմեմ, կդգրկվեմ և փորձեմ աշխատել, այս վիճակը հանձնաժողովը չի աշխատել։ Համաձայն եք, պարոն Հակոբյան։ Մեծամասամբ համաձայն չեմ, ասեմ ինչու, ուրեմն նախ, եթե ձեր դիմումը չլիներ, հանձնաժողովին ինչ չէր լինելու, չի կարող նման բան ուղղակի լինել, մեկ, երկրորդը, դուք որ ասում եք 1.5-2 տարի, ժամկետները բացառապես այդպիսին չեն, համապատասխան իրավական ակտերը հանձնաժողովի գործունեությունը կարգավորող ուժի մեջ են մտել դեռևս 2013 թվականի աշնանը և հանձնաժողովը առաջին հանձնաժողովը ստեղծվել և ընդամենը գոյություն ունեցել 2 ամիս։
Այդ ընթացքում ընդհանրապես որևէ ծառայական քննություն չի եղել, չէր կարող եւ լինել։ Հաջորդ հանձնաժողովի հետ կապված մենք երկու անգամ մրցույթ ենք հայտարարել եւ մեր հասարակական կազմակերպությունները ցանկություն չեն հայտնել մասնակցելու, եւ երրորդ մրցույթի դեպքում արդեն գարնանը մենք նոր ունեցել ենք թեկնածուներ։ Այսինքն հանձնաժողովը կազմավորեց ընդամենը մի քանի ամիս, եւ ոչ թե 1.5 կամ 2 տարի, մի քանի ամսվա մեջ հավաքների հետ կապված առաջի դեպքը եղել է կրկնվում Սարյանի դեպքերը, որի հետ կապված այսպային կասեցված ծառայական քննություն ունենք։ Դրա արդյունքում նոր կտեսնենք ինչ ենք անելու։ Արդեն չեմ ավարտել, մի քանի հարցեր ունենք, թույլ տվեք։ Բացի դրանից ասացիք, որ հանձնաժողովի նիստը հավաքվել էր, որ ինձ համոզեր։ Բացարձակ մենք ձեզ համոզելու խնդիր չունենք, մենք ունենք նաև այլ տեկնացուներ և օրենսդրության համապատասխան փոփոխություն կատարենք, շուտով նախագիծը կուղարկենք շրջանառության արտակին, հետո կներկայացնենք կառավարությանը, շտեմանարից արդեն իսկ ընտրված։ Որպես կանոն մենք իհարկե հանձնաժողովի կանոնակարգով սահմանված չի, բայց առաջի մեկ ճանաչողական նիստ ենք անում, ուղղակի այս պահին նաև մի քիչ ուշացավ, նաև առիթ է հանդասացավ ձեր դիմումը, 6 ամիս չէ ժամկետները, երբ որ նայեք։ Այո, առիթ չենք ունեցել մենք հանձնաժողովի, եթե զուտ օրենքի կառավարության որոշման տեսանկյունից նայենք, այո, մենք կարող ենք 1 տարի էլ չհավաքել, սպասել մինչև համապատասխան առարկա լինի հանձնաժողովի քննարկման։ Եվ ես ձեզ ավելի շատ կոչ կանեի, քիչ առաջ իմ խոսքի մեջ ճարցեցի, կներեք բառիս համար, ավելի շատ ոչ թե բոյկոտել հանձնաժողովի նիստերը, այլ հանդես գալ կառուցողական առաջարկներով։ Եվ դուք, որ ասում եք, ես դուրս եկա որպեսի հանձնաժողովին առաջարկներ անում, դուք լինելով հանձնաժողովի անդամ կարող եք որպես ՀԿ, որը որևէ կապ չունի արդեն դրա հետ, առաջարկներ ներկայացնել որպես ֆիզիկական անձ, որպես ՀԿ ներկայացիչ, եւ մենք նստենք քննարկենք։ Այո, հանձնաժողովը չի կարող նման բան քննարկել, որտեղ չունի նման գործառույթ։ Խնդրեմ, եթե ավելացնեմ։ Մենք անգամ եւս բացատրեմ, հա, իմ դիրքորոշումը։ Այս պայդրությամբ հանձնաժողովը չի աշխատում։ Ես չեմ ուզում գտնվել չաշխատող կառույցում, դա չի նշանակում, որ ես չի հետաքրքրում հասարակական վերահսկողությունը ոստիկանության գործողությունների նկատմամբ։ Եվ ես որպես քաղաքացի, որպես հասարակական կազմակերպության նախագահ խոստանում եմ ձեզ, որ մենք առաջարկություններ կպատրաստենք եւ կներկայացնենք կառավարություն, որոնք որ ուղղված կլինեն հանձնաժողովի աշխատանքները գործուն դարձնելու եւ հասարակական վերահսկողություն սահմանելու այս սեգմենտի նկատմամբ։ Պարոն Դանիելյան, մի հարցունեմ, արդյոք հանձնաժողովում ընդգրկված մյուս հասարակական կազմակերպությունների հետ քննարկել եք այդ հարցը, որքանով է արդյունավետ կամ աշխատում հանձնաժողովը, թե ոչ, համաձայն են նրանք, թե ոչ, գուցե միասին խմբվեիք, հավաքվեիք եւ ձեր առաջարկները ներկայացնեք հանձնաժողովի մյուս ոստիկանության ներկայացուցիչներին։ Դե այնտեղ բավական տարբեր հասարակական կազմակերպություններ են, ես մի կազմակերպություն էի ճանաչում մինչև այդ, երկրորդ հետ այնտեղ ծանոթացա։ Իրականում ևս մեկ գործընկեր ունեի, որը որ մի քիչ այլ բնույթի առաջարկություններ ուներ, որոնց հետ ես հասկանում էի, որ պարոն Աբգարյանը ևս ուզում է ինչ-որ մի բան անի, որ ես հանձնաժողովը սկսի վերջապես աշխատել, և որոշակի առաջարկություններ ուներ։ Այդ ամենայնիվ իմ մոտեցումները մի քիչ տարբերվում էին իր մոտեցումներից, այնպես որ չգիտեմ, եթե մյուս կազմակերպություններ կունենան առաջարկություններ, ես ուրախ կլինեմ, եթե նրանք ևս ինչ-որ առաջարկություններ ներկայացնեն։ Ամեն դեպքում հասարակական կազմակերպությունները ևս ինձ փորձում էին համոզել, որ ես այնտեղից դուրս չգամ, չգիտեմ ինչի։ Շնորհակալություն, կան այլ հարցեր, խնդրեմ։ Մի րոպե խոսափողը վերցրեք, միացրեք։ Կա վիճակագրություն նախորդ տարվա և այս տարվա 8-9 ամիսների, քանի կարգապահական վարույթ է հարուցվել ոստիկանների նկատմամբ հավաքների ժամանակ իրավախախտում կատարելու փաստիկապակցությամբ։ Հավաքների ժամանակ այս պահին ճիշտ ասած չեմ կարող կոնկրետ պատասխանել, կարող եմ ընդհանուր վիճակագրություն ասել, եթե ձեզ կհետաքրքրի։ Եթե հանձնաժողով եք հարցնում, ես ձեզ, եթե տվյալներ կտակ թողնեք, ես ձեզ 1-2 օրվա ընթացքում պատասխանեմ գրավոր, լավ։ Ընդհանուրն այի մոտ այս պահին ուղղակի չվերցրեցի միայն հավաքների ժամանակ։ Հա, բայց կոպիտ խախտման վերաբերյալ դարձան մենակ խոսափողը, կոպիտ խախտման վերաբերյալ, եթե չեմ սխալվում, միայն մեկն է, որը որ կասեցված է։ Հանձնաժողովի ֆունկցիոնալ պարտականությունների հետ կապված, այսինքն հավաքների ժամանակ իրականացված, այս պահին միայն դա է, որը կասեցված է կապված ՀԿՑ-ի քրեական գործի հետ։
Բայց այլ կարգապահական կոպիտ խախտումները ու բազմաթիվ ծառայական քննություններ ունեն, որոնք իհարկե չի վերաբերվում։ Ընդամենը մի քանի օր առաջ ոստիկանության պետի հրամանով ծառայական քննություններ նշանակվել և ընդամենը մի օրեր առաջ մի աշխատակից ազատվեց ոստիկանության ծառայությունից, մյուսին հայտարարվեց խիստ նկատողություն ու այլ կարգապահական կոպիտ խախտման համար իհարկե։ Այդ հարցերը դարձել են, այդ ոստիկանների հետ առնչվող հարցերը դարձել են հանձնաժողովի քննարկման առարկա։ Չէին կարող դառնալ, որտեղ բացառապես մի դեպք է սահմանում կառավարության որոշումը, դա պետք է ոստիկանության կողմից կարգապահական կոպիտ խախտում թույլ տրված լինի բացառապես հավաքի ժամանակ, այսինքն հասարակական կարգ ապահովելու ընթացքում։ Հասկանալի, այսինքն հանձնաժողովի գործառույթները շատ սահմանափակ են և երևի թե պարոն Դանիելյանը և իր ղեկավարած կառույցը հենց դրա դեմ են, այսօր ընդդիմանում են հենց այդ խնդրի հետ կապված։ Մասամբ ձեր հետ համաձայն եմ, բայց քանի որ տարբեր փորձ է ուսումնասիրվել աշխարհի տարբեր պետությունների, Հայաստան Հանրապետությունը գնաց միջին դեռևս սկզբի համար միջին տարբերակով, այո, կան երկրներ, որ բացառապես անկախ հանձնաժողովներ են, ընդհանրապես երկրների մեծ մասը չունի ընդհանրապես նման կառույց իր մեջ, մենք փորձեցինք ընտրել միջին տարբերակ գոնե սկզբի համար, մի քանի նիստ գումարվեր և ըստ այդմ արդեն մենք հասկանայինք արդյոք արժի ընդլայնել այդ ցանկը, այսինքն մյուս կարգապահական կոպիտ խախտումները ևս դարձնել հանձնաժողովի քննարկման առարկա։ Երբ որ առաջին նիստը կկայանա, համապատասխան առարկան կդրվի նիստի օրակարգ, ըստ այդմ արդեն մենք էլ կհասկանանք, հանձնաժողովների մյուս անդամների հետ կքննարկենք և նաև կմտածենք առաջարկի տարբերակով ներկայացնել իհարկե։ Խնդրեմ։ Այս մասով համաձայն եմ ոստիկանության ներկայիս չէդ, որ պետք է սկսել փոքրից գուցե և ամենա հասարակության հետաքրքրող թեմայից, և համաձայն եմ, որ թեման ընտրված է ճիշտ, այսինքն հավաքների ընթացքում ոստիկանության գործողությունները այն գործողություններն են, որ հասարակության ուշադրության կենտրոնում են գտնվում և երկրորդը ամենակարևորն են համարվում այսօրվա դրությամբ Հայաստանում, հա, ուղղակի մեխանիզմները այնպիսին են դրված կամ դրանք այնպես են մեկնաբանվում, որ այսօր հանձնաժողովը որևէ ձևով հասարակական վերահսկողություն չի իրականացնում այդ գործընթացների վրա։ Շնորհակալություն, կան այլ հարցեր։ Խնդրեմ։ Պարոն Դանիելյանին եմ այս անգամ ուղղում հարցը, պարոն Դանիելյան, նշեցիք, որ պատրաստվում եք փոփոխություններ առաջարկել, ինչ բնույթի փոփոխություններ են դրանք լինելու, կարող եք մի քանիսը նշել։ Դե մենք դեռ աշխատում ենք դրանց վրա, բայց մոտավորապես գործողություններ, որոնք ուղված կլինեն ավելի ընդլայնելու այն դեպքերը, երբ որ հասարակական կարգապահպանող ոստիկանների գործերը կլսվեն կարգապահական հանձնաժողովում, դա կարող է լինել, ինչպես ես ասացի, բոլոր գործերը, որոնք որ սկսվել են հավաքների ժամանակ ոստիկանների կատարված գործողությունների վերաբերյալ, անկախ դրանց արդյունքներից և անկախ նրանց մեղավորությունից։ Գուցե ոստիկանության ծառայական քննությունը հենց հասարակական վերահսկողության իմաստը հենց դա է, որ ոստիկանությունը իրականացնում է ինչ-որ գործողություններ այլ ոստիկանների նկատմամբ, գալիս է ինչ-որ եզրակացության և հասարակության վերահսկողության իմաստը հենց դա է, որ հասարակությունը պիտի ստուգի արդյոք այդ ծառայական քննությունը արվել է այնպես, ինչպես պիտի արվել, և արդյոք ոստիկանությունը չի փորձում թաքցնել մեղավորներին։ Հասարակական վերահսկողության իմաստը ես այդպես եմ հասկանում այս ոլորտում, և կարծում եմ կարգապահական հանձնաժողովի կանոնակարգը պիտի ստեղծի այդպիսի հնարավորություններ։ Շնորհակալություն, ակնհայտ է մի բան, կարծում եմ արդեն ժամանակն է ամփոփելու այսօրվա ասուլիս քննարկումը, ակնհայտ է մի բան, որ կա խնդիր այս զրույցի ընթացքում, ես հասկացա, որ երկու կողմն էլ հասկանում են, որ կա խնդիր և այդ խնդիրը պետք է լուծել, հիմա մնում է, որ դուք համագործակցեք և լուծեք այդ խնդիրը։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ այսօրվա քննարկումը ասուլիսը մեդիա կենտրոնում վերաբերում է իրավապահ մարմինների նկատմամբ հանրային վերահսկողությանը, մեր հյուրերն էին Քաղաքացիական հասարակության ինստիտուտ, հասարակական կազմակերպության նախագահ Արման Դանիելյանը և ոստիկանության իրավաբանական վարչության պետ Մերուժան Հակոբյանը։ Շնորհակալություն, պարոնայք, հաջողություն։